հետո եկավ էլ մեկը, արդեն գործնական գործակալները երևի։ Էս եկավ ասեց բանը, ես որպես ղարաբաղցի լուրջ տղա, չէ, Ղարաբաղը հան է կրել էս բանակցային գործընթացից, ես կգնամ սաղի տեղը ոնց պետք է իտոգը կտամ, չէ։ 10 տարի բանակցեց, որը նայում ես մուտիլովկա է։ Ասել է, բան լուրջ տղա է, իբր ասել է, ինչ կլի, կլի Մեղրին տանք ձեզ։ Մեղրին։ Հիմա սրան պետք է Հայաստանի դատանը դատի։ Դատի, ասել արի ստալա։ Դու Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների բազարի աճուրդի հանելու ինչ իրավասություն ես ունեցել։ Ո՞վ ես դու։ Էս մեկ, էսի սա է արել։ Էս մեկը բան է արել, անընդհատ հանձնելու մասին բանակցել է, բայց նրանց ուզած չափով չի հանձնել երևի։ Բայց նաև զուգահեռաբար ԿԳԲ-ից ասել է, պետությունը կողոպտ եք արա, թալան եք, թալան եք, թալան եք, որ երբ որ ժամանակը գա, շարը գցենք բանի վրա, որ դե Ադրբեջանը զինվեց, եկավ տարավ, չէ, տենց չի։ Նախ դուք այս բանակի հետ հազար ու մի բաներ եք արել, դուք սպասարկել եք այսօրը, դուք բանակցել եք վատ ԿԳԲ-ի ուզածով, հանուն Ադրբեջանի, բայց ԿԳԲ-ի ուզածով պետությունները թալանել եք, որպեսզի լինի այսօրը։ Հետո շարը գցեք մեկի վրա, ին վրա, այս վարչապետի վրա, այն մեկի վրա, էլի։ Այս մարդիկ